Ողջույն, այսօր կպատրաստենք շատ յուրահատուկ սմբուկով ուտեստ։ Քիչ մթերքներ ենք օգտագործում, բայց շատ հետաքրքիր եւ նոր համ եք ստանում։ Հարկավոր է օգտագործել երկար եւ մսոտ սմբուկ։ Հեռացնենք պոչը։ Սմբուկը պետք է կիսենք կենտրոնից եւ դանակով ծակծկենք, որպեսզի շուտ եփվի։ Այժմ շեղակի շերտեր պետք է տանենք։ Բայց այնպես, որ չառանձնանան իրարից սմբուկի այս շերտերը, այլ այսպես գեղեցիկ բացվեն։ Մեկ լոլիկը կիսենք և շերտատենք։ Իսկ մեր ուտեստը զարդարելու է President բրենդից շերտատված պանիրների տեսականին։ Սուպերմարկետներում լայն տեսականի կգտնեք, բոլորն էլ համեղ են և հետաքրքիր տարբերակներ են։ Շերտատված այս պանիրները շատ հարմար են թե համբուրգերների, չիզբուրգերների, արագ բրդուճների, հայկական բրդուճների համար, բայց նաև շատ գեղեցիկ են նման հետաքրքիր ուտեստներ պատրաստելիս։ Ես դրա համար վերցրել եմ երկու տարբեր գույնի պանիրներ, դասական տարբերակը և չիզբուրգերի համար նախատեսված պանիրները։ Սրանք շատ հետաքրքիր են իրենց գունային համադրությամբ, դուք կարող եք փորձել և կոնկրետ ընտրել այն պանրի տեսակը, որի համը ձեզ ավելի շատ դուր կգա։ Տեսականին բավականին լայն է President-ի այս պանիրների, դա արդեն ձեր ընտրությամբ է։ Պանիրները շարելու ենք սմբուկի շերտերը ծածկելով։ Մնաց լոլիկն էլ տեղավորենք այս շերտերի արանքում և վերջ։ Պետք է ուղարկենք ջեռոց մոտ 15 գրոպեով 140-ից 150 աստիճանում լեփվելուն։ Այդ ընթացքում դուք կհասցնեք բաժանորդագրվել մեր ալիքին, եթե դեռ բաժանորդագրված չեք, իսկ ես կպատրաստեմ սոուս լցոնը։ Կանաչ սոխն ու խառը կանաչին մանր կկտրատենք, կլցնենք տարայի մեջ։ Կծու պղպեղի մեծ կտոր մանրացնենք, չափսը կախված է ձեր կծու սիրելու աստիճանից իհարկե։ Մեկ ատամ սխտորը լավ մանրացնենք և պղպեղի հետ ավելացնենք ափսեի մեջ, որտեղ մեր կտրատված թարմ կանաչիներն էին։ Սոուսի հիմնական բաղադրիչն էլ թթվասերն է։ Հարկավոր է վերցնել բարձր յուղայնությամբ թթվասեր, պարտադիր համեղ և թարմ։ Լցնենք թթվասերը, 200 գրամանոց տուփը ամբողջությամբ մեզ պետք կգա։ Այժմ վրան աղ ավելացնենք, կարմիր կծու պղպեղ, լավ խառնենք և դնենք կողքի։ Այդ ընթացքում արդեն մեր ջրեփուկը պատրաստ է, ջրոցից կհանենք, վրան կլցոնենք մեր սոուսը, թթվասերով սոուսի փոխարեն կարելի է նաև նույնը լոլիկներով պատրաստել։ Այդ դեպքում սոուսով պատելուց հետո սմբուկով ջրեփուկը ևս 5 րոպե հարկավոր է թողնել ջրոցում։ Կոնկրետ այս տարբերակը ինձ ավելի շատ է դուր գալիս, իսկ դուք կորոշեք արդեն մեկ անգամ պատրաստելուց հետո։ Կավելացնենք սև քունջուտ և կմատուցենք։ Դե ինչ, բարի ախորժակ։